Լոռու Մարզպետանի աշխատակազմի զորահավաքային նախապատրաստության բաժինը կազմակերպում է Մարզպետանի զորահավաքային նախապատրաստության և քաղաքացիական պաշտպանության աշխատանքների իրականացումը, պետական պաշտպանական պատվերի կատարումն ապահովող միջոցառումների նախապատրաստման աշխատանքները, ինչպես նաև իրականացնում մարզի զորահավաքային նախապատրաստության ծրագրերը և զորահավաքային պլանների մշակման աշխատանքները, մասնակցում է զորահավաքային պլանների կատարման, նաև զորահավաքային ծավալման, ուսումնական վարժանքների կազմակերպման և իրականացման աշխատանքների։ Ուսումնավարժական հավաքներն իրականացվում են քաղպաշտպանության շտաբի պետերի հետ, որոնք որ խաղաղ պայմաններում կարողանում են իրենց գործողություններն իրականացնել այնպես, որը որ հավասարազոր է պատերազմական կամ աղետի ժամանակ իրականացվող գործողություններին։ Բաժինը համագործակցում է նաև Հանրապետության զորահավաքային աշխատանքները համակարգող լիազոր մարմնի, պետական կառավարման այլ մարմինների, ինչպես նաև այլ մարզերի զորահավաքային մարմինների հետ։ Մասնակցում է մարզի զորահավաքային առաջադրանքներ ունեցող կազմակերպությունների հետ համապատասխան պայմանագրերի կնքման ու դրանց կատարման նկատմամբ վերահսկման աշխատանքներին։ Բաժինն առաջարկությունները ներկայացնում քաղաքացիական պաշտպանության հարցերով անձնակազմի նախապատրաստության ու քաղաքացիական պաշտպանության աշխատանքների կատարելագործման վերաբերյալ և իրականացնում է իրավական այլ ակտերով սահմանված զորահավաքային նախապատրաստության հետ կապված այլ գործառույթներ։ Հայրենիքի պաշտպաններն ու նրանց ընտանիքները խիստ ուշադրության կենտրոնում են, առանձնահատուկ ուշադրության կենտրոնում են հենց մարզի ղեկավարի կողմից, վստահեցնում է Ղուբաթյանը։ Տասված, որ դու խաղաղ պայմաններում պաշտպանեք մեր երկրի սահմանները։ Եվ ինչպես այսօր մենք ձեզ ճանապարհում ենք, այնպես էլ բոլորիդ երկու տարի հետո դիմավորենք։ Ես դրանում վստահ եմ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում
բանակային եզակի կառույցներից է, որ կայացած է և օր-օրի զարգանում է և զարգանալու է նաև ձեր միջոցով և ձեր օգնությամբ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի հրամանագրով ապրիլի 2-ից 5-ը հակառակորդի կողմից անձազերծված լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Լեռնային Ղարաբաղի սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության ու ֆիզախության համար Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի Էն Զորամասի հրաձգային ջոկի գնդացրոն Շարքային Տիգրան Պապանյանն արժանացել է պարգևին։ Երբ որ տանկը կրակում է մեր վաշտի հրամանատար և գնդացրի վրա, ես գտնվում եմ իրանցից մոտավորապես 7 մետր դեպի մեր կացարանը։ Տեսնում եմ այդ կրակը, գոռում եմ նրանց, ճվում եմ նրանց անունները, բայց պատասխան չկա։ Այդ ժամանակ իմ մոտ լինում է մի քանի նռնակ, քաշում եմ մի քանի նռնակ, ցում եմ դամբից այն կողմ ու հետ եմ վազում։ Յուրաքանչյուր ծնով նախապարտությամբ է խոսում իր զինվոր զավակի մասին, հպարտանում, որ նա այնքան է կայացել, որ արդեն պաշտպանն է հայ հողին։
Ձերը դեպի հայրենիք քաղաքակիրթ մարդու առաջին արժեքն է, որը հաղթանակների ու պայքարի ձգտող հայազգն իր բոլոր սերունդների մեջ առավելագույնս ընդգծել է։ Ազդը վիրաբար ծառայել հայրենիքից, Հայաստանի հանրապետությանը եւ հանուն նրա չխնայել կյանքս։ Երգում եմ մանակում հայկական կարևորը սիմվոլն է հայոց, ծառայեմ հայրենիքին, մոր կոփիմ հոգին, Հայաստանը սու ես մի ամրոց։